Փետրվարի 20-ին ժամը 15-ին մեծ հանրահավաք է սպասվում Ազատության հրապարակում, որին ընդառաջ ֆլեշմոբ տեղի ունեցավ հանուն հայրենիքի փրկության։ Փետրվարի 20-ը 33 տարի առաջ Արցախի վերածննդի օրն էր, խորհրդանշական այդ օրը պայքարին օրեջ է բացելու մեր հայրենիքի համար։ Այս անգամ էլ մեր երկրում վերջ դնելու հայրենազրկման քաղաքականությանը։ Այսօր երկրի հյուրասրահում հայրենիքի փրկության շարժման կազմակերպական մարմնում հայրենիքի խուսակցության ներկայացուցիչ Արտակ Ավետիսյանն է։ Բարի երեկո։ Պարոն Ավետիսյան, վաղը փետրվարի 20-ին ամեն հայի համար խորհրդանշական այդ օրը, ինչ է սպասվում։ Տեսեք, լինելու է մեծ հանրահավաք, մենք մեր փողոցից այն ենք բարձրացնելու, ասելու ենք մի քանի հիմնական կարևոր, այսպես իրադարձային պահեր։ Նախ և առաջ ամենակարևորը ըստ էության, որ ես ենթադրում եմ, որ վաղը կարծանագրվի, դա պդդվող, տիրապետող այն տեսակետն է, որ շարժումը մարել է, կուսակցությունները ագասությունների մեջ են, վարչախումբը մնալու է, մենք ոչի բան չհաջողեցինք, ու այսպես շարունակ։ Ես կարծում եմ, վաղը հանրահավաքը պատասխանելու է նախ և առաջ այս հարցին. արդյոք շարժումը մարել է, արդյոք մենք միասնական ենք թե ոչ, և արդյոք գնալու է թե ոչ վարչախումբը։ Սա ըստ էության ամենակարևոր և առանցքային արձանագրումն է լինելու։ Հաջորդ արձանագրումը, սա ինչպես հայտարարեցին շարժման քաղաքական ղեկավարները, նոր սկզբի մեկնարկն է, դուք նշեցիք ձեր խոսքում, որ վաղը փետրվարի 20-ն է, հայտնի օր, արցախյան շարժման սկիզբը, սա ինչ-որ իմաստով նաև նոր սկզբի, նոր մեկնարկի մասին ազդարարում է, սկսվում է նոր շրջան քաղաքական պայքարի և հուսանք ու շրջանի մեկնարկը շատ մոտ ապագայում տեսանելի իր վերջավորությունը տրամաբանական կհանգի նրան, որ ի վերջո կհեռանա այս վարչախումբը և երկրում կսկսվի ստեղծագործ շինարար աշխատանք և կկարողանանք վերջապես մենք վերադառնալ նորմալ պետական ընթացքի վրա, որպեսզի մեր երկիրը կարողանանք փրկել ծառացած մարդահրավերներից, անվտանգային են խնդիրներից, որ առկա են այսօր մեր երկրում։ Մի խոսքով, վաղը, ոնց ասենք, Նիկոլի վերջի սկիզբն է, այսպես պատկերավոր ասենք, իմ կոնե գնահատման պատկերավոր։ Իսկ նախորդներից ինչով է տարբերվելու այս անգամ։ Գիտեք, նախորդը այսպես էր, եթե կհիշեք, նախ տեղի ունեցավ հայտնի փաստաթղթի ստորագրումից հետո այսպես մի հատ զանգվածային մի հատ միջոցառում, շենքերի կրավում և այլն, այս իհարկե իշքան փորձեցին սա կապել, ասոցացնել քաղաքական շրջանակների հետ, չհաջողեցին, որովհետև իրականում չկար որևէ քաղաքական կապ, գուցե ասենք մեկը քաղաքական անձեր կամ քաղաքական պատկանելություններ, բայց բոլորը արդեն համոզված են, որ չկար, որովհետև եթե լիներ այդպիսի մի բան, հետևաբար արդեն գնացել էր Նիկոլ։ Այսինքն, այն սկզբի շրջանում կար մի հատ ուրիշ վիճակ, նախ բոլորը շոկի մեջ էին։ Մենք բոլորս, անկախ նրանից մենք որ փևեռում էինք իշխանական, ընդդիմադիր, որովհետև այնքան էլ հեշտ չի, այնքան էլ դյուրին չէ։ Իմ կոնե պատկերացմամբ ես միշտ գիտեցել եմ, որ չկա մեկը, որ համարձակվի Արցախի հարցում ունենա զիջողական կեսվաղ, Արցախը տա, չգիտեմ ինչ, այսինքն եթե շատ հին, այսպես ոչ վաղ անցյալ գնանք, թե սկզբից, թե վերջում, թե մեջտեղում կոնե այս նոր Հայաստանի քաղաքական, կար մի հատ կարևոր բան, ցանկացած իշխանություն, որ գալիս էր, կամ ցանկացած մեկը, որ հավակնություն էր գալու, բոլորը նախ պայմանավորում էին Արցախով իրենց գալն ու գնալը։ Մեկ ուզում էր կար, որ այսպես Արցախի հարցում ավելի նպաստավորի իբրև դիրքորոշումը, մյուս ուզում էր ստատուս կվոն, այսինքն մեր ներքաղաքական բոլոր զարգացումները սրա հետ էր կառուցված և տիրապետող տեսակետ կար, որ չկա մեկը, որ հանկարծ Արցախը հանձնի, որովհետև տա կլինի այդ իշխանության վերջը։ Ու հավատացեք, այդ տիրապետող կարծիքը բոլորի մոտ էր, կոնե բնակչության 99%-ը այդպես էր մտածում և մեկը ես անձամբ։ Դեմ, որ Արցախը տվեցին, ակնկալի էր, որ էս է, իմի ժողովուրդը դուրս է գալու, քշելու էս իշխանությունները, որովհետև այդ պրոդուկտ էր մեր մտածողության, մենք կոնե այդպես մտածում ենք։ Ինչ տեղի ունեցավ։ Այդ առաջի զանգվածային այդ կողոքի դրսևորումներից հետո ձևավորվեց շարժում, առաջի հանրահավաքը, բայց արձանագրումները, այսպես ասած, տեսանելի են, ինչ որ մենք ակնկալում էինք, չկար։
ու սկսվեց շարժման մոտ այսպես մի հատ դժվար ճանապարհ, այսինքն մենք սկսեցինք այն ինչ որ տեսանելի էր, ասում եմ, շատ թվացյալ պարզ էր, սկսեցինք հատ-հատ մատուցել, բացադրել, այսինքն ու մեզ թվում էր, որ ի՞նչ էր խնդիրը։ Գիտեք, այդ երևի շատ հետո շատ փորձագետներ, չգիտեմ, հոգեբաններ անդրադառնան այս հարցին, բայց ես գոնե իմ հասկանալով, ես չգիտեմ, էլ ինչ է պետք անել, որպեսզի ժողովուրդը դուրս գար և միացայն ասեր, որ հեռացիր։ Էլ չեմ ասում, շատ ավելի վատ բաներ կարող էին անել այդ ժողովուրդը, որովհետև ես հասկանում եմ, որ հայրենածախ մարդը դավաճանը, որի տեղ չունենար իր երկրում, բայց ասում ենք տեսանք մի հատ այսպես իներտ վիճակ, դա պայմանավորեցինք, փորձեցինք կապել այն հանգամանքի հետ, որ կան զոհեր, տասնյակ հազարավոր վիրավորներ, գերիներ, կորազներ, այսպես մի հատ իներտ վիճակ, հետո այդ պարտության այդ բանը բոլորի վրա էր իջել, տրամադրություն չկար և այլը, ու ոնց որ մեր մեսիջները տեղ չէին հասնում, հետադարձ մենք չէինք ակնկալած մեր բանը ստանում հասարակությունից, որ այն ինչ մենք ենք մտածում, իրենք էլ պիտի մտածեն։ Ցավոք, դուք էլ եք ապրում ես երկրում, տեսնում եք, որ մինչև հիմա փողոցում կան մարդիկ հլ իշխանավորներին, շահ ունեցողներին, տենենք մի կողմ, պարզ հասարակ քաղաքացին, այսպես օրինակ կարող է ասել, որ թե խեղճ ու կարագն ինչ անի, նախկինները ծախել էին, կամ չգիտես մի էլի ուրիշ բան, այս նորմալ բանական մարդու համար նման միտք արդահայտելը, արդասանելը արդեն ես չգիտեմ ինչ է, բայց մենք շարունակում ենք լսել այստեղից այնտեղից նման կարծիքներ, ու ես մեր ժողովուրդն ենք, պիտի սրանից չխուսափենք, մենք չպիտի փախնենք այս իրականությունից, ստիպված մենք գնացինք այդ ճանապարհով, այդ առաջին փուլում, որ սկսենք բացադրել, հատ-հատ ամեն քաղաքացու յուրաքանչյուր ընտանիք մտնենք, փորձենք մեր գաղապարները, չգիտեմ մարդկանց աչքերն ինչով է փակած, բայց բացենք այդ փակ աչքերը, որ մարդիկ հասկանան, որ ի վերջո այո, դավաճանել են, օդարել են, ծախել են, ինչ անուն ուզում եք դրեք, բայց կա իրականություն, որի պատճառը գործող իշխանությունն է իր վարչապետով, այլ մեղավորներ չկան ու սրանք պետք է հեռանան, որպեսզի գոնե սկիզբ տրվի մի հատ նոր իրականություն, որտեղ մենք կարողանանք մի քիչ արժանապատվորեն փորձել շտկել մեր մեջքը, և փորձենք այս արդեն բանակցային գործընթացում գոնե մաքսիմալ մեր համար, այս պահի համար, անցումային այս փուլի համար, ինչ-որ հնարավոր բաներ փորձենք պոգել այս վիճակից։ Խոսում են այն մասին, որ վաղվա հանրահավաքից կարծես թե անհանգստացած է իշխանական թևը։ Գիտեք, իշխանությունը անհանգստացած է հենց առաջի օրվանից, որովհետև գիտեք, եթե մենք այսպես տեսականորեն, ապացուցողական, ասում ենք, որ դավաճան, ինչ-որ ինֆորմացիաներ ստացանք, որ հանդիպումներ են եղել, փող են տվել և այլն, հազար ու մի բաներ կար, որ ասենք մենք գիտեինք, դուք պատկերացնում եք, իրանք որ մեջ են, իրենք իրենց ձեռքով են դա արել, այդ գործողությունը, իրենք են թղթի տակ ստորագրություն տրել ու դրա դիմաց, իշքան վախեցած են իրենք, որ ես կարծում եմ այստեղ վաղն էր, թե երեկ էր, իրանք անընդհատ վախի մեջ են, դուք տեսել եք Շարասյունը, որով երտև է գումը վարչապետը, դուք փողոցներում տեսնում եք են ուրախ զվարթ խառնամբոխը իմ քայլականների, որոնք այսպես անընդհատ էին, ամենուր էին, փողոցում էին, անընդհատ հարցազրույցներ էին տալիս, հլը փորձեք ձեր տաղավար մի երկու օկի կանչել էլի դրանցից, փախած ապրում են այդ մարդիկ, վախենում են, որովհետև հլը տեր մի բան է, որ քաղաքական ինչ-որ իմաստով պատասխանատվություն խնդիր կա, քաղաքական ընդդիմադիրներ կան, որևէ մեկը վստահություն չունի, որ փողոցում քայլի և մեկը իր հետ ֆիզիկական հաշվարդար չի տեսնում, այդ մեկը հաստատ որևէ քաղաքական ուղղություն կարող է չունենալ, դա կլինի զովածի մայր, զովածի հայր, այս պահին գերության մեջ գտնվողի բարեկամ, հարազատ, այսինքն այնպիսի բան են արել, որ իրենք անընդհատ էս վախի մեջ են, վաղը թողնեն հեռանան է, իշխանությունը տանել, դատվենել, դուրս եկան, էլի վախեցած են ապրելու, որովհետև այնպիսի բան են արել, որի համար հաստատ ամբողջ կյանքերը վախեցած ապրելու են, այդ կեղծ զբի ժպիտները, ցինիկ, չգիտեմ ինչ, դուք դե չգիտեմ երեկվա կառավարության նիստը նայել եք, ասենք այդ ժպիտով վարչապետ, ախր այս ժողովուրդը ոնց է հանդուրժում, էլի այդ կարգի ցինիկ ոնց կարա մարդը լինի, 5,000 տեղ տարեց հողի տակը, 10,000 խեղված վիրավոր, որոնց հիմի արդեն այդ առաջնային փուլն անցել են, որևէ մեկին ոչ փորձում են բժշկական օգնություն ցույց տալ, անվճար, ոչ վիրահատություններ են անում, տեսնում եք սոցիալական ցերում, զինվորների համար վիրավոր, անընդհատ դրամահավաք, չգիտես ինչ, ինչ-որ կազմակերպություններ,
Այսինքն ու էս մարդը երեք ասել նորից ՀԴՄ-ից է խոսում, ՀԴՄ-ի խփած թվերը, կդրոնների քանակը, տոգոսով ավելացելը, չգիտեմ ինչ, էլ ասենք, չգիտես այդ մարդը որ իրականության մեջ է, ինչ է մտածում, կամ տարպես մտածում է, թե չէ։ Մեր առաջնային խնդիրը որն է։ Առաջնային խնդիրը էս մարդուց ու իր շրջապատից ազատվելն է։ Բայց գիտեք, այդ առաջին խնդիրը չի ենթադրում, այսպես գերշտաբողականություն հենց այս վարգյանին, հենց հիմա, որ կա չէ հասարակության այդ պահանջը, ագնհայտ ընդդիմությունից, որ հիմա օր առաջ, րոպե առաջ եւ այլն գնանք, չարտենք, կոդորենք, գիտեք, շատ հեշտ է։ Հավատացեք, ասենք, զսպող ոչ մի բան չկա։ Հայաստանին պետք են քայլեր, այսինքն։ Մեզ այսօր պետք է հստակ քաղաքական օրակարգ։ Հետո գիտեք, պետք չի, որ երկիրը տանել, այս սրանք չեն հասկանում գուցե, բայց այդ բարիկադի էս կողմում ընդդիմադիր առաջնորդները, բազմափորձ մարդիկ են բոլորը, բոլորը հասկանում են նոր էս կարծիքի ցնցում, ինչ-որ անհնազանդություն, քաղաքացիական պատերազմին մոտ ինչ-որ վիճակներ սրել և այլն, հավատացեք, 5 րոպեվա գործը, կարող ենք և կանենք, եթե ասենք, որ ոնց ժողովրդի լեզվով ասած, տանակը ոսկորին հենց հասցնի, ի վերջո լուծումը դա է մնալու, բայց դեռևս փորձում ենք մատչելի, այսպես ասած, սահմանադրական ճանապարհով ազատվենք սրանցից, որովհետև ամեն մի ցնցում, այսօր քաղաքական մի օրյա ցնցումը վաղը մի տարի կարող է մեր տնտեսության վրա լուրջ ազդեցություն թողնել։ Ասենք, որևէ մեկը չի պատկերացնում, մի շաբաթ զանգվածային անկարգություններ եղավ փողոցում, ասենք, տնտեսության հետ ինչ է լինելու։ Առանց այդ մեզ էլ ոչ մեկը չի վստահում, ոչ ներդրում կա, ոչ մեր այդ համագու միջազգային աջաններում, միջազգային հարտակներում մենք զրո ենք, ամենուր սպառվել ենք, մենք չկան, ինչքան հնարավոր է երկիրը ամեն ինչ կորցրել է, բայց մենք ոնց որ չենք ուզում այդ մաքսիմալ, էլ այն մի վերջի փոքրիկ հույս է, ինչի վրա կարելի հենվել և նորովի, այդ նոր ճանապարհի սկզբի այդ վերջի քարը կոնե չքանդենք, մենք չլինենք պատճառը այդ քարը քանդելու, փորձենք ինչ-որ ավելի հանգիստ, ավելի այսպես թույլ մեթոդներով, ավելի խաղաղ ճանապարհով հեռացնենք իշխանությունից, բայց եթե չստացվի, ես վստահեցնում եմ, այն որ ասում են, եթե չկա երկու ճար, խենտերն են գտնում, հնար իրոք արդեն ամեն ինչ խենտանալու է առանց այն էլ, փառք ասում ենք էլ այսպես քաղաքական իմաստով բավարար խենտություն ունենք, որ եթե իրոք հասնի մի այնպիսի վիճակ, որ այլևս բոլոր հնարավոր գործիքները օգտագործվել են, անպայման կխենտանանք։ Լավ, իսկ ի՞նչն է պատճառը, որ հիմա դրանք չեն լքում այդ պաշտոնները, դեռ ավելին այլ նախարարություններից դառնում են կառավարության անդամներ։ Գիտեք, պատճառը շատ պարզ մագերեսային է, էլի, մարդիկ, որոնք չունեն ոչ մի ձևի անցյալ, ասենք մարդ են սովորական, տղաներ են և աղջիկներ են, ես տեսնում եք, չէ, տղերքին, այդ տղերքի 99%-ը չագերտավոր, ասպես փողոցում չի ապրել, ընկերներ չի ունեցել, ընկերների հետ գարեջուր չի խմել մի տեղ, ընկերոջ սիրած աղջիկը համար կռիվ չի արել, չգիտեմ սրանք ով են, էլի, մի դեմքերին նայեք, էլի սրանց, անորոշ, չեզոք սեռի, մի բնույթի արարածներ են, սրանք ասենք եկել են մի հատ տեղ, որտեղ սրանց անձը կարևորվում է, սրանց հետ սկսել են պարոնով ու տիգինով խոսել, սրանք սկսել են գնալ արդասահման շրջագայությունների, չգիտես ինչ, բարձր աշխատավարձ են ստեղծել, դրանցից մեկին ճանաչում էի, անձնական խնդիր ուներ իմ հետ, ասում էր, ես սրանից 2 տարի առաջ երեխայիս պամպերս չունեի, պատա լավ էր, ասենք ինքը իր ապրածով այդպիսին է պետք լիներ, հանգամանքների բերումով խաշմերուկի վրա մի 2 տեղ հաջող պարգեց, նկատեցին, տարան ինչ-որ մի պաշտոնի, հիմի ոնց եք կարծում, էլ ես պետք ուզենա գնա, այն իրականությունը, այն մեր հասկացածը, որի համար մենք կրթություն ենք ստացել, մենք չանք ենք թափել, մենք կրտսեր պաշտոնից հասել ենք գլխավոր պաշտոնի, ես ընդհանրական եմ ասում, շուտ ճանապարհ ենք անցել, զինվորից գեներալ ենք դարձել, ճանապարհ տեսած մարդիկ է, ճանապարհը կարողանում ենք գնահատել, արժևորել, ոնց որ հաջողությանն են կարողանում ադեկվատ արձագանքել, նույն ձևի անհաջողությանը, ոնց որ հաղթանակին, այդպես էլ պարտությանը, ես մարդիկ չեն ապրել ոչ մի բանով, մի անգամից օտից տեսան մի հատ բան, որի հետ իրենք կապ չունեին, ու հետո հասկացան, որ ես ինչ լավ բան էր, դուք հիշում եք նախորդ ազգային ժողովների պատգամավորներին, ասենք մարդիկ էին, որոնց հասարակության մեջ դեմքով ճանաչում էին, մենք
գնացել էինք ազգային ժողովի դիմաց պատգամավորներին ամոթի միջանց կառուցելու, որպեսզի ամոթանք տան, վստահեցնում եմ, ցես պատգամավորիների կեսը եկավ անցավ, չհասցրեցինք ամոթանք տալ, որովհետև դեմքով որևէ մեկը չէր ճանաչում։ Ասենք որևէ տեղ չկան այս մարդիկ, մենք հարևան կոնե չունեին մեր շրջապատում, որ ասեր այս իմ հարևանն է, այսի պատգամավորը քելը կսրան էլ անպատվեն։ Ասենք եթե չլիներ այս շարժումը, որ օրինակ տեսեք նկարներն են փակցնում փողոցում, ինչ որ ամոթանք են տալիս, սկսում են մամուլում միեշություն դուստալ, դառնում են թոփ աստղի դորվա, այս մարդիկ այսպես կամաց-կամաց սկսեցին ճանաչելի դառնալ, բայց սրանց մարդ չէր ճանաչում, չգիտեին ով են, ու այսպես այս առաջին հոգեբանական պահն է կարևոր, երկրորդը բնականաբար տերը թույլ չի տալիս իրենց, այն մարդը, որ այդ ուսապարգ են, չէ՞ դրանց ասում, այդ ուսապարգները բերեց շարեց ու օբյեկտիվորեն ինքն է բերեց շարը, ով էին դրանք, դրանց ով է ճանաչում, որ քվետային իրենց, հիմա այս մարդն էլ բնականաբար սրանց պահում է համապատասխան ավելի մեծ ուսապարգում իր մեջքին գծած, ոնց ուզում տեղաշարժում է։ Մի երկու կիս արժանապատիվ կամ արժանապատիվը կային, փոխեցին դիրք որոշումները, բայց արդյունքում մեծի մասամբ այդպիսին է։ Շնորհակալություն, պարոն Ավետիսյան, շնորհակալություն հրավերը ընդունելու համար։ Երկիրն այսօրի հյուրասրահում զրուցեցինք Հայրենիքի փրկության շարժման կազմակերպական մարմնում Հայրենիք կուսակցության ներկայացուցիչ Արտակ Ավետիսյանի հետ։